Բացում Գաբոնի ներկայացուցիչին հայտարարության համար, իմա խոսքը փոխանցում եմ Ճապոնիայի ներկայացուցիչին։ Thank you, Mr. President. And I thank Assistant Secretary General Yencha. Շնորհակալություն, պարոն նախարար, գլխավոր քարտուղարի օգնական Yencha։ Ձեզ էլ շնորհակալություն։ Այս շաբաթ ՄԱԿ-ի անդամները հավաքվել են, որպեսզի քննարկեն միջազգային խաղաղությունը եւ անվտանգությունը։ Խոսել ենք, թե ինչպես կարելի է ամրապնդել միջազգային համագործակցությունը։ Մեր վստահությունն ենք հայտնել բազմակողմության նկատմամբ։ Այս քննարկումների ընթացքում ռազմական գործողություններ են իրականացվել Լեռնային Ղարաբաղում։ Ճապոնիան խորը մտահոգություն է հայտնել այս իրավիճակի վատթարացման կապակցությամբ եւ անմիջապես մարտական գործողությունները դադարեցնելու կոչ արել եւ կոչ արել Ադրբեջանին դադարեցնել իր մարտական գործողությունները։ Իրավիճակի ցանկացած միակողմ փոփոխության փորձ անընդունելի է։ Սեպտեմբերի 20-ին համաձայնություն ձեռքբերվեց մարտական գործողությունները դադարեցնելու վերաբերյալ։ Թեպետ ռազմական արձակատումը դադարեցվեց, իրավիճակը շարունակում է անկայուն մնալ։ Անվտանգության խորհուրդը պետք է շարունակի հետևել տեղի իրավիճակին։ Իրադարձությունների վրա դրական ազդեցություն ունենալու նպատակով։ Պարոն նախագահ, անվտանգության խորհուրդը պետք է մասնավորապես շարունակի զբաղվել Լեռնային Ղարաբաղում մարդասիրական իրավիճակով։ Պետք է ապահովել ամենախոցելի բնակիչների, այդ թվում հիվանդների, քրոնիկ հիվանդություն ունեցողների, տարեցների կանանց եւ երեխաների կյանքի եւ անվտանգության պաշտպանությունը։ Մարդասիրական հասանելիությունը միջազգային կազմակերպությունների համար պետք է առանց խոչընդոտների ապահովված լինի։ Պետք է պաշտպանվեն տեղի բնակիչների անվտանգությունը եւ կարիքները։ Հակամարտության լուծումը Ադրբեջանի եւ այլ կողմերի միջև շատ կարևոր է Կովկաս տարածաշրջանում խաղաղության եւ անվտանգության համար։ Երկխոսությունը նրանց միջև հույժ կարևոր է։ Ճապոնիան բոլոր կողմերին կոչ է անում խնդիրները լուծել խաղաղ ճանապարհով։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։